Հը, սետո ապեր, էդ ինչ ես նայում։ Ասի տենա մեզ անտեր վիրուսից երբ տենք պրծնիլ։ Է, սրանից պրծնիլ կա որ։ Ես իմ, ասում են սախ սուտի բանա, են աշխարի մեծամեծերն են հորինել։ Հորինել են որ ինչ լի։ Ահո, ուրեմն այդ մարդկանց ես մի թիկա տանձուտն ա խանգարում։ Ըտի շատ մեծ խաղեր են գնում, մենք էլ ենա ընկնում ենք ոտի տակ։ Լավ բան չասիր, Սեթո, հեչ լավ բան չասիր։ Բա, սենց որ շարունակվի ես անտերը դնչներիցս հանիլ չտինք։ Կայանները մարդկանց ուղեղները կառավարելու համար է։ Պատվաստանյութը մեր հողն ու գենը չորացնելու համար է մեյդան հանել։ Սա ամեն տանձուտը, խնձուտը, դեղուտը, ծիրանը։ Ճիշտ էր ասում էլի, ճիշտ էր ասում Սեթոն։ Ինչ եղավ քեզ, պապի, ինչներ ճիշտ ասում։ Ասում էր, որ դրանք ուզում են մեր տանձուտը վերացնեն։ Ով դրանք։ Անուններն ասեց, հմի միտս չի։ Հասկացա։ Հասկացա, ում մասին է խոսքը։ Դու էլ տեսար դրանց։ Պապի, դա քո երազն էր, ես ինչպես պիտի տեսնեի, բայց մեր գյուղում, ասեմ, շատերն են խոսում դավադրությունների մասին, էլ ասում են, որ կորոնավիրուսը հորինել են, որ մեզ վերացնեն, որ սուտ բան է, ու հատուկ են շրջանառում այդ լուրերը, որ մեզ կառավարեն, էլ վիրուսները կապում են գլոբալ տաքացման հետ, երաշտ, կարկու, ցուրտ, շոկ, երկրաշարժ, պատերազմ, ընդ որում, հասկանալի չի, որը որի հետևանքն է։ Այսպես, պապ, ամեն ինչին մի պատճառ գտնում են։ Հա, բայց սենց ձևա, որ այս տարիքում ռեխս կապած է մանգալիս։ Պապի, եթե վարակ կա, ինչ պիտի անես։ Բա ինչի ա Սեթոն ասում, թա ոչ մի բան էլա չկա։ Որովհետև Սեթո քերին քննադատական մտածողություն չունի։ Պահ, էդ ինչ թազա նորություն էր։ Ոչ էլ նորություն է, դու չէ իր ասում են անգամ, ամեն ինչ հալած յուղի տեղ մի ընդունեք։ Հա, ասում էի, բայց Սեթոն էդ հեռախուսի միջից ամբողջ օրը դուրս չի գալիս, ուրեմն մի բան գիտի։ Պապ, ոչ մեկի ասած անվերապահորեն չի կարող ճշմարտացի ու հավաստի լինել, քննադատական մտածողությունը տեսածը, լսածը, կարդացածը կասկածի տակ առնելու ունակությունն է և ստուգելու, համեմատելու կարողությունը։ Դեռ 17-րդ դարում ֆրանսիացի փիլիսոփա մաթեմատիկոս, ֆիզիկոս Ռենե Դեկարտն էր ասում, կասկածիր ամեն ինչին։ Այ բալամ, չէլի դու ինձանից խելոք ես։ Տես, արդեն սկսեցիր կասկածել։ Է Դեկարտի պես։ Չէ, Սեթո քերիից տարբեր։ Լավ, հլա սպասի, գնամ, այդ Դեկարտի հետ անձամ խոսամ։ Բարաջողում Դեկարտ ապեր։ Հազար բարին, Վաղո ջան։ Ինչ բանի ես։ Մտածում եմ։ Մտածում ես, թե կասկածում։ Թորոս ասում էր աշխարի ամենաուժեղ կասկածողն ես։ Ճիշտ էր ասում, ճիշտ, որ մտածում եմ, ուրեմն կասկածում եմ։ Ինչի վրա ես կասկածում։ Խելքիս վրա, խելքիս։ Ես էլ կասկածեմ։ Չէ, նախ մտածի։ Բայց չկասկածեմ։ Որ մտածես տենաս խելքը չի կտրում, այդ վաղթ կասկածի։ Ինչի մասին մտածեմ։ Քո մասին, այս գյուղի մասին, զարգանալու մասին։ Հա՞։